ser fi perin, dar celen ko kisherva era yerkerin, kataparem yesankum minche varavor, avatarin imanke istar naramor. Վանաձորը ինձ առաջին հերթին Թեբուտի կունքի նման է միշտ։ Դա մի կենսատարածք է, որտեղ ես շատ ապահով եմ զգում։ Տպավորություն կա, որ եւ չճանաչած, եւ ճանաչած մարդիկ մի դրական աուրա են ստեղծել, որի մեջ ես ապրում եմ։ Եթե ես Վանաձորում չեմ, ապա նախ դա դեռ չի նշանակում, որ ես Վանաձորում չեմ, որտեղ էլ որ ես լինում եմ, այնուամենայնիվ իմ հանգրվանը ստացվում է, որ Վանաձորն է։ Վանաձորցիները, այո, ապրում են ոչ թե պարզապես սովորական քաղաքում, այլ իրենց իսկ ստեղծած դրամատուրգությունների, բնավորությունների եւ հոգեվոր արժեքների մեջ, որն ավելին է, քան քաղաք ասվածը։ Իսկ ովքեր Վանաձորում չեն ֆիզիկապես, Վանաձորում են իրենց ջերմ ու բարի հիշողություններով, Վանաձորում են սիրելի բնորան վերադառնալու երազանքներով, Վանաձորում են հավատով ու հաղոտքներով եւ վստահությամբ, որ քաղաքի պատմության մեջ կբացվի նոր էջ, որտեղ կգրվի բացառապես քաղաքի զարգացման ու առաջընթացի մասին։ Առաջընթաց, որի բացակայությունը շատերին ստիպել է հանձնվել, որոշներին մնալ եւ պայքարել, եւ առաջընթաց, որի արկայությամբ միայն Վանաձորի սիրտը կսկսի բաբախել այնպես, ինչպես բաբախում էր Կիրովականում առավոտյան գործարան շտապող աշխատավորի սիրտը։ Այդ առաջընթացի ուղին մեկն է՝ Նորեջը, որը քաղաքի պատմության ղեկը կուղորթի դեպի վերելքներ։ Այս ամենի համար երկրորդ կարևոր նախապայմանը միասնականությունն է, թիմը։ Այդ edge-ը իրոք հնարավոր է բացել։ Պարզապես դա մենակ թիմից չի կախված։ Դա կախված է նաև ոչ միայն թիմակիցներից, այլ նաև թե ինչպես է հանրությունը ընկալում այդ թիմի գոյությունը, ինչպես է արժևորում այդ թիմի ամբողջականությունը, այդ թիմը ինչ անցյալ է ունեցել, այդ թիմը ինչ ներկա ունի, այդ թիմը ինչ ապագա կարող է խոստանալ իր անցյալով եւ ներկայով։ Վանաձորցին այսօր կանգնած է քաղաքի ապագան կանխորոշելու բարդ ու դժվարին ճանապարհի կիզակետում, եւ պատահական չէ, որ բոլոր հնարավոր հարթակները ծանրացած են ամենատարբեր խոստումներով, քննադատությամբ ու այնպիսի պատկերացումներով, որոնք կարող էին կյանք ստանալ առանց այդ հարթակների, առանց այն պաշտոնների, որոնց համար պայքարում են, ասելով, թե դա բխում է հասարակության շահերից։ Այո, կարևոր է անցած ուղին, առավել կարևոր է ստանալ պարզ հաշվարկի պատասխանը, ինչ են խոստանում անցյալն ու ներկան։ Նորածինները բնավ գործել չեն կարող, բայց եւ խոսել անկարող են։ Ու եթե հրաշքով երկուսից մեկը պատահեր, ապա դա նվազագույնը կառաջացներ մարդկության զարմանքը։ Ու եթե ընտրելու լինենք, հավանաբար կցանկանանք, որ նախ առաջին, հետո միայն երկրորդ հրաշքը պատահեր։ Ի վերջո, երբ գործելու անկարողությունը ուղեկցվում է խոսելու կարողությամբ, խոսքը դադարում է արժեքավոր լինելուց։ Պետք է ցած դնել բոլոր կրքերը, ոչ հայրենասիրական, ոչ մարդասիրական, ոչ ազգասիրական, հենց միայն ոչ ժողովրդասիրական, այդ կրքերը պետք է մի կողմ դնել եւ գալ իմի, թե եթե որևէ մեկը որևէ լավ բան է ուզում անել, ապա ով է խանգարել նրան միջև հիմա անել դա։ Մեկ կապակցությամբ հնչող այս հարցը միայն բազմաթիվ պատասխաններ է տալիս։ Այս հարցին այլ պատասխան անհրաժեշտ չէ, քան խոստովանել պարզ ճշմարտությունը։ Վանաձորի ապագան կանխորոշելու այս ընտրությունը դժբախտաբար որոշների համար պարզապես փորձություն է, բայց պետք է ի վերջո գիտակցել, որ սա լավագույն փորձադաշտը չէ։ Այս պահին փորձության ենթարկել մի խաղ, որը ընդհանրապես տեղական ընտրություններն են, եւ դրանով նախապատրաստվել 17 թվականի կայանալիք ընտրություններին, ես համարում եմ ոչ լուրջ։ Ուրեմն պետք է օր առաջ հիասթափեցնել նրանց, ովքեր եթե անգամ խաղում են, չեն խաղում Վանաձորցու խաղի կանոններով, չեն խաղում հանուն Վանաձորի ու քաղաքի բնակչի։ Պետք է ի վերջո վերամիավորվել ու անել ավելին, քան կարող ենք,
անել միասնական ուժերով։ Եթե չեն համընկնում գաղափարախոսությունները, գոնե պետք է համընկնեն Վանաձորցուն ծառայելու մղումները։ Դրա համար մեր ամեն օրը այսօր պետք է լինի արդյունավետ խոհերի, արդյունավետ երազանքների, արդյունավետ մտահղացումների իրականացման մտասերելում, ասեմ, թե մարմաճ ասեմ, թե հիվանդություն ասեմ, մենք այսօր պետք է ամեն ինչ անենք այսօր, որ հաջողության հասնելու դեպքում, անկախ նայած թե ով կհասնի, մյուսները պետք է ոչ թե երեսթեքեն կամ սկսեն ընդդիմության դաշտից նորից հանդես գալ, այլ պետք է լինի համերաշխության մի կազմ, որը պետք է կառուցի մեր սիրո, մեր որակյալ կրթության, մեր կանաչ, մեր երկի տոնի եւ այլ Վանաձորը, ինչպեսին որ մենք երազում ենք, մեր սիրելի, մեր երազած քաղաքը կառուցենք մենք։ Եվ ես կուզենայի, որ ըստորեն վանաձորցիների նոր էջում լուտանքներ չլինեին զազրախոսություններ, չլինեին հակոտնյա չհիմնավորված հերուրանքներ, չներ բամբասանք, մեր քաղաքում բամբասանքը ավելի քան տարածվել է, ցավոք բամբասում են ներ տղամարդիկ, չի ուզենա օրինակ։ Կոտունը կառուցողին մենակ թողնել ու չոքնել քարը քարին դնելու գործում ու հետո նրան մեղադրել, որ քարերից մեկը ծուր է դրված, առնվազն անտարբերություն է։ Եվ միամտություն է միայնակ ծառայից ակնկալել դղյակ տան փոխարեն, բայց միամտությունից ու անտարբերությունից առավել վտանգավոր է, որ տունը կառուցողին նաև քննադատում են։ Վանաձորը բոլորիս տունն է, Հայաստանն էլ բոլորինս է։ Եվ մեր տան ներսում հավանաբար կարող ենք պահանջել մեր իրավունքների իրացում այնքան, որքան չենք թերացել մեր պարտականություններում, գրված ու չգրված օրենքներով։ Գիտեք, կուսակցությունը նախ, եթե մնալ միայն գաղափարախոսության շրջանակներում եւ չգար իշխանության այն թեժ պահին, երբ երկրի համար շատ ճակատագրական ժամանակահատվածեր է սկսել, չեմ կարծում, որ մի այլ կուսակցություն իր մեջ ուժ գտներ այդ լուծը վերցնելու, այդ պատասխանատվությունը վերցնելու, մինչև վերջերս էլ որևէ կուսակցություն մեր կուսակցության հետ շատ քիչ ժամանակահատվածներում այդ պատասխանատվությունը կրել։ Մի երկիր, մեզ ժառանգվել է մի երկիր, որը դուք գիտեք ինչ վիճակում եք մենք ժառանգել, անկախ նայած թե ես որ կուսակցության ներկայացուցիչ եմ, տվյալ դեպքում մենք գիտեք թե ինչ երկիր ենք ժառանգել, դա փլուզված, թալանված, քայքայված տնտեսության երկիր է եղել, մանկամտություն ասեմ, թե կարճամտություն, ինչպես ասեք կարելի է բնութագրել, նրանց վարկագիծը, ովքեր փորձում են այդպես մեղքը բարձել ընդամենը մի կուսակցության, որը մեղք է գործել իշխանությունը վերցնելու իր ձեռք այն ժամանակ, երբ ասում են որևէ մեկը ի վիճակի չէր դա անելու, բոլորը եղել են փլուզված, կիսակայքայված, եւ մենք ընդամենը փորձել ենք ոտքի կանգնեցնել ինչ-որ բան, ինչքանով է ստացվել կամ եթե չի ստացվել, նա մեղքը միայն մերը չէ, մեղքը նաև նրանցն է, ովքեր մեզ հետ չեն եւ մեր մեջ չեն։ Այս ամենը Վանաձորցուն հայտնի է, հայտնի են նաև այն անհատները, ովքեր գալիս են բացելու Վանաձորի նոր էջը։ Գալիս են այն գիտակցությամբ, որ անկարելի է վտանգել կանաչ քաղաքի ապագան։ Գալիս են վստահությամբ, որ շնորհիվ բոլոր ոլորտների ներկայացուցիչների փորձի, գիտելիքների ու անցած ճանապարհի հանրագումարը քաղաքին արդյունավետ ծառայելու կարողություն է։ Բոլոր բնակավարներն պետք է լինեն և փորձառուները, և նրանք, ովքեր պատրաստվելու են կատարելու, կազմակերպելու հերթափոխը, այսպես կոչված, եթե դա չկա, երիտասարդ կազմով բազմաթիվ խնդիրներ ունեցող երկրի, բազմաթիվ խնդիրներ ունեցող քաղաքում հնարավոր չէ հաջողություն ակնկալել, դա միարժեք է։ Ժողովուրդը դա շատ լավ պետք է հասկանա և հաշվի նստի նաև այդ փաստի հետ, թե ովքեր են գալիս կառավարման գործընթացը իրեն ձեռքը վերցնելու։ Գուրգեն Խաչատրյանը ծնվել է Լոռու մարզի Ջիլիզագյուղում, մանկավարժի ընտանիքում։ Դպրոցն ավարտելուց հետո 70-71 թվականներին աշխատել է Լոռու մարզի Քարկոպ ավանի 8-ամյա դպրոցում։ 71-73 թվականներին ծառայել է խորհրդային բանակի շարքերում։ 73-77 թվականներին ուսանել է Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի բանասիրական ֆակուլտետում։ 77-ից 81 թվականները հայոց լեզու և գրականությունը դասավանդել Վանաձորի առաջին միջնակարգ դպրոցում, 80-81 թվականներին ստանձնելով նաև ուսումնադաստիարակչական աշխատանքների գծով փոխտնօրենի պաշտոնը։
1982-84 թվականներին ուսանել է Աճարյանի անվան լեզվի ինստիտուտի ասպիրանտուրայում, հայոց լեզվի պատմություն մասնագիտությամբ։ 1985-ին աշխատանքի է նշանակվել նույն ինստիտուտում որպես կրտսեր գիտաշխատող։ 86-ին պաշտպանել է թեկնածուական ատենախոսություն, ստանալով բանասիրական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան։ 86 թվականից դասավանդում է Վանաձորի Հովհանես Թումանյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի հայոց լեզվի ամբիոնում, նախ զբաղեցնելով դասախոսի, ապա դոցենտի, ներկայում պրոֆեսորի պաշտոն։ Դասախոսական աշխատանքին զուգահեռ 87-88 թվականներին եղել է նույն ինստիտուտի ուսումնական մասի վարիչ, 93-ին արժանացել է հայոց լեզվի ամբիոնի դոցենտի գիտական կոչման։ 95 թվականին ընտրվել է բանասիրական ֆակուլտետի դեկանի պաշտոնում և աշխատել մինչև 2006 թվականը։ 2000 թվականին պաշտպանել է դոկտորական ատենախոսություն, գրափարի վերլուծական բայերի արժույթը թեմայով, արժանանալով բանասիրական գիտությունների դոկտորի գիտական աստիճանի։ 2005 թվականին արժանացել է լեզվաբանության պրոֆեսորի գիտական կոչման, 2006 թվականից առ այսօր Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ռեկտորն է։ 8 մենագրությունների և շուրջ 7 տասնյակ գիտական հոդվածների հեղինակ կամ համահեղինակ է։ 2004-ին խրախուսվել է վարչապետի շնորհակալագրով, 2008-ին նախագահի կողմից պարգևատրվել է Մովսես Խորենացի մեդալով, 2010 թվականին պարգևատրվել է վարչապետի հուշամեդալով, 2011-ից Աճարյանի անվան լեզվի ինստիտուտի մասնագիտական խորհուրդներից մեկի անդամ է, 2012 թվականին ընտրվել է Հայաստանի գրողների միության անդամ, 2013 թվականին պարգևատրվել է Հայաստանի մշակույթի նախարարության Գրիգոր Նարեկացի հուշամեդալով, 1998 թվականից անդամագրված է Հայաստանի հանրապետական կուսակցությանը, 2006 թվականից Հայաստանի որսորդների և ձկնորսների միավորում հասարակական կազմակերպության անդամ է։ Լույս են տեսել նրա 1 տասնյակ մենագրություններն ու 7 տասնյակի հասնող հոդվածները։ Սիրո քաղաքում կենսագրություն կերտած ու այդ կենսագրությամբ քաղաքին ծառայող Գուրգեն Խաչատրյանը գտել է վանաձորցիներին այդքան շատ բնութագրող բարի բացատրությունը, իր միամտությամբ էլ սիրում է քաղաքը, բոլորիս Վանաձորը։ Ես նորից կխոստովանեմ, որ ես քեզ շատ եմ սիրում, Վանաձոր, և հանուն այդ սիրո ես պատրաստ եմ թիմի հետ, ոչ թիմակիցների հետ միասին շարունակել այնպիսի գործունեություն ծավալել, որ միայն ի բարօրություն վանաձորցուլի, որովհետև ափսոս են վանաձորցիները, որոնք շատ իրենց ամբողջ բնույթով տարբերվում են մեր երկրի, մեր փոքրիկ հայրենիքի, այդ բազմաբնույթ շերտերից։ Ես նկատի ունեմ վանաձորցու և խելամտությունը, և այսպես կոչված միամտությունը, ես միամտությունը, ուրեմն գրաբարով թարգման եմ ձեզ, նշանակում է հավատարմություն։ Վանաձ քաղաք, իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սա պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։